Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում ընթերցասերների հյուրը ԱՄՆ դեսպանն է։ Ռիչարդ Միլսը նկատում է, Քիմ Քարդաշյանի և նրա ընտանիքի մասին նաև աշակերտները բավականաչափ տեղեկություններ իմացան, ուստի չի խանգարի նաև գիտելիքներ ստանալ Կլարա Բարտոնի մասին։ Դեսպանն ընթերցում է հենց նրան նվիրված գիրքը, տեղեկացնում, որ Կլարա Բարտոնը ամերիկյան կարմիր խաչի հիմնադիրն է։ Ռիչարդ Միլսը ներկաներին պատմում է, որ Համիդյան ջարդերի ժամանակ 74-ամյա Բարտոնը եկել է Կոստանդնուպոլիս և բացել ամերիկյան կարմիր խաչի միջազգային առաջին գրասենյակը։ Կլարա Բարտոնը հայ-ամերիկյան համերաշխության խորհրդանիշն է։ Շատերին հայտնի չէ, որ 1890-ականներին նրա ջանքերով 50,000 հայեր են փրկվել։ Այսօր էլ, երբ առջևում 1915 թվականի սոսկալի իրադարձությունների 100-րդ տարելիցն է, կարևոր է ցույց տալ, որ Միացյալ Նահանգները միշտ եղել է հայերի կողքին և անհրաժեշտության դեպքում օգնել։ Միացյալ Նահանգներն այսօր էլ Հայաստանի հետ ոգեկոչում է զոհերի հիշատակը և միասին կոչ անում ոչ ասել նման հանցագործություններին, ասում է Ռիչարդ Միլսը։ Այսօրի հարցին, թե ինչ կարծիքի է Հռոմի Պապի ելույթի մասին, դեսպանը պատասխանեց. Ինչպես բարի կամքի տեր բոլոր մարդիկ, այնպես էլ ես համակարծիք եմ Հռոմի Պապի այն նկատառմանը, որ դրանք եղել են սոսկալի իրադարձություններ և երբեք չպետք է կրկնվեն։ Եվ ինչպես նախագահ Օբաման է ասել, մենք աշխատելու ենք միջազգային հանրության հետ, որպեսզի նման հանցանքներ այլևս չկրկնվեն։ Ապրիլի 24-ին ԱՄՆ-ն պաշտոնապես ներկայացված կլինի ծիծեռնակաբերդում։ Դիվանագետից նաև հետաքրքրվեցինք, թե ովքեր են լինելու պատվիրակության կազմում։ I know the president was very honored to receive an invitation. Կարևոր եւ լուրջ պատվիրակության ենք սպասում, որը ներկայացնելու է նախագահ Օբամային։ Նա պատիվ է ունեցել 100-ամյակի միջոցառումներին այստեղ ներկա գտնվելու հրավեր ստանալ։ Դեսպանը հավելեց, որ պատվիրակներին նշանակելու է անձամբ Բարակ Օբաման։ Նրանց անունները Սպիտակ տունը կհայտարարի մի քանի օրից։ Ռիչարդ Միլսի խոսքով Միացյալ Նահանգները եւս սկում է Օսմանյան կայսրությունում կոտորածների ու տեղահանությունների զոհ դարձած 1.5 միլիոն հայերի համար։ Ողբերգությունը չի կարելի մոռանալ։ Լուիզա Սուքեսյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։